Երբ որ պարոն Արտվիկ Մինասյանը խոսում է այստեղ հարգանքից, որի հետ ես ամբողջությամբ համաձայն եմ։ Եվ դա անում է օրինակ մի քանի ելույթ այն բանից հետո, երբ իր գործընկերը օրինակ աղավաղում է падգամավորի անունը, իսկ դա շատ փախարակելի եւ կարծում եմ ոչ падգամավորին ոչ ընդհանրապես հարիր մոտեցում է, երբ որ падգամավորը մեկ այլ падգամավոր գործընկերոջ հակադարձելու համար աղավաղում է նրա անունը։ Ես կարծում եմ, թե դուք պիտի այդ հարգանքի մասին, պարոն Մինասյան, նաև ձեր գործընկերոջ հետ խոսեք։ Երբ որ հարցը տալիս եմ, դա չի ենթադրում, որ դուք հիմա պատասխանեք ինձ, պարոն Մինասյան։ Հիմա, երբ որ դուք խոսում եք, իմ մոտ տպավորությունը, գիտեք, որ ձեր մոտ ոնց է տեղի ունենում խմբակցության նիստերը։ Ասենք, օրինակ, նիստից, այս նիստից առաջ դուք հավաքվում եք, ասում եք, լավ, ասենք, Ղազինյանը, Արեքնազը եւ էլի մի երկու հոգի կգան իրանք այսպես բաներ կանեն, ինչ որ Facebook-յան մակարդակի ստատուսներով ինչ որ բաներ կխոսան, մի շատ շրիշակի մակարդակի կիչացնեն, նա այնքան կիչացնեն, որ ասենք բան էլի, այն հատակն էլ, ասենք այն հատակից էլ կիչնեն ներքև, այն որ բան կա, չէ՞, տես միտքը, ասում է, երբից թվում էր ես արդեն հատակում էի, մեկը ներքևից թակեց։ Հիմա ձեր ելույթներն են։ Հետո ասենք դու գալիս եք, պարոն Մինասյան, եվ հետո ասում եք, ես էլ վերջում կգնամ, կասեմ, բայց եկեք իրար հարգենք։ Այ հետո թողնում դալիճից գնում եք։ Ահա սենց է կանում։ Սա ֆենոմենալ բան է, ժողովուրդ, ֆենոմենալ բան է, հարգելի գործընկերներ եւ սիրելի հայրենակիցներ։ Լրություն դարձում, հարգելի գործընկերներ, լսենք նորից։ Ֆանտաստիկ, ֆանտաստիկ պերֆորմանս մենք հիմա նոր տեսանք անդիմադիր մեր գործընկերների կողմից։ Երբ որ քաղաքական նեղացկոտության ճշմարտությունը լսելու անկարողության, իրավիճակը կառավարելու ապիկարության պատճառով թողում եւ լքում են դաշտը։ Ընդ որում այդ դաշտը կարող է լինել տարբեր՝ քաղաքական դաշտը, պատերազմի դաշտը։ Եվ այդ բանը, գիտեք, այդ քաղաքական դասալքությունը ցավոք սրտի մեր քաղաքական համակարգում վերջին տասնամյակներին տեղ գտած չափազանց կարևոր մի իրողություն է եղել, երբ որ տարբեր ղեկավարներ, երբ որ տարբեր պատասխանատու պաշտոնյաներ իրենց առջև պատմական այս կամ այն ժամանակահատվածում կանգնած խնդրից խուսափելու ելքը գտել են, թողնել են եւ հեռանալը։ Եվ հետո կգան եւ կասեն, եւ մեզ մեղադրում են այսօր, ասում են՝ դուք չհեռացաք։ Դուք հրաժարական չտվեցիք պատերազմից հետո։ Բայց նորից մոռանում են, որ Վարչապետի հրաժարականի հետևանքով է, որ իրենք հիմա այստեղ նստած են։ Ու հիմա այստեղ նստած չեն, հարգելի գործընկերներ։ Ես ցավոք սրտի հիմա խոսում եմ ձեր աթոռների հետ եւ ոչ թե ձեզ հետ։ Որովհետեւ դուք հեռացել եք։ Որովհետեւ դուք այսպես լուր հեռացաք։ Շրխկացրեցիք դուռը եւ հեռացաք, որովհետեւ դուք ձերը ասեցիք եւ գնացիք։ Եվ դա եմ ես անվանում քաղաքական ինֆանտիլություն։ Որովհետեւ երբ որ դու ճշմարտությունը ասում ես, քո կարծիքով, դու պետք է պատրաստ լինես նաև լսես ճշմարտությունը։ Եվ դա խոսում է նաև, այո, հարգելի գործընկերներ, պարոն Մինասյան, որ լքեցիք դալիճը, պարոն Վարդևանյան, որ լքեցիք դալիճը եւ մյուսները։ Եվ դա խոսում է ձեր քաղաքական խիզախության, ձեր քաղաքական հասունության մասին։ Շատ կուզեի ձեզ նայել, բայց ցավոք սրտի նայում եմ հիմա այստեղ դրված փափուկ կարմիր գույնի կահույքին։ Լավ, ամեն դեպքում, քանի որ մեր գործընկերները հերացան, եւ ես չեմ ուզում, որ մոնոլոգի վերածվի իմ ելույթը, քանի որ հիմնականում նրանց պիտի ուղված լիներ, ես պարզապես ցանկանում եմ ամփոփել եւս մեկ անգամ վերահաստատելով, որ Քրիստինե Գրիգորյանը հանդիսանում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուն։ Քրիստինե Գրիգորյանը տիրապետում է թե մասնագիտական եւ թե անձնային բարձր մասնագիտական եւ բարոյական որակներով, որը հարկավոր է այս կարևորագույն առաքելության եւ պաշտոնի համար։ Քրիստինե Գրիգորյանը տիրապետում է բավականաչափ հեղինակության եւ իր կենսագրության մեջ չունի արատավոր եւ այնպիսի փախարակելի դրվագներ, որոնց համար նա իր գլուխը կկախի եւ աչքերը եւ հայացքը կփախցնի այս կամ այն մարդուց, եւ ես կարծում եմ, որ սա մեծագույն պատիվ է նման կենսագրությամբ եւ նման մասնագիտական ու բարոյական որակներով հանդիսանալ մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը միանշանակ կողմ է քվեարկելու
Տիկին Գրիգորյանի թեկնածությանը եւ մենք լիահույս ու վստահ ենք Տիկին Գրիգորյան, որ դուք պատվով եւ պատասխանատվությամբ իրականացնելու եք այս չափազանց կարեւոր առաքելությունը։ Շնորհակալ եմ։ Ինչի համար կարող է Հայաստանի շուրջ արկա սպառնալիքների պատճառով հրաժարական տալ։ Բացարձակ դա ո՞վ աձերկելու է նոմ։ Ես կարծում եմ դուք հնարավորություն ունենաք, պարոն Սարգսյան, այդ մասին նշում, որ հնարավոր է դեմարկացիա։ Փորձագետները մեկ-մեկ իրենք էլ ցանկանում են, որպեսզի տեսնեն բաներ, որոնք գոյություն չունեն, որտեղ դրա հետևում կարող լինի սենսացիաներ, դրա հետևում կարող է քաղաքական գործընթացների ակնկալիքներ ունենա նաև Հայաստանի ներքաղաքական խաղաղության դարաշրջանի բացմանը։ Նա դեմ է ձեր խոստացած խաղաղության դարաշրջանի պատճառով է, կարծում եք այդպիսի որոշում կայացել Հայաստանի արկախնդիրների պատճառով եւ այլն։ Տեքստում հստակ գրված է, որ նախագահը չի ունեցել բավարար լիազորություններ, որպեսզի կարողանա ազդի ինչ-ինչ գործընթացը։ Դրա համար էլ զարմանալի է, չի ունեցել եւ հիմա երբ որ հնարավորություն կա այդ խնդիրների մասին, իրավական լուծումների մասին գտնել լուծումներ, որի հետ կապված ինքը հայտնել է դժգոհությունը, հիմա դուք հետ պատասխանում չես։ Մի քիչ սպասեք։ Դուք էլ եք ասում, որ ձեր դուք հիմա ինձ խանգարում եք, ինչի համար։ Դուք հատուկ վերաբերում։ Տիկին Սյուզաննա, հատուկ վերաբերում։ Չէ, հիմա չունեմ։ Այդ չի, հատուկ ձեզ համար կարելի է։ Ուրիշ։ Պարոն Քոչարյան, սա ուրիշ տանիկը տիրապավորել են, ի՞նչ նկատյուններ է տիրապավորում ասիական պատճառները հրաժարական տալու։ Ես կարծում եմ իշխանությունները իգիտություն են ընդունել նախագահ Արմեն Սարգսյանի հայտարարությունը, ուրիշ ի՞նչ հասկանան։ Կարծում եմ, որ գուցե եւ բացատրություններ ինքը կտա հետագայում կամ այս ընթացքում այս պայմանը Քյասյանը ակնարկեց, որ ինքը Հայաստանի հետ այնքան էլ կապ չի ունեցել, իր բիզնեսները դրսում է ունեցել, չի բերել, չի ներդրել։ Բոլորը գիտեն դրա մասին եւ Արմեն Սարգսյանը չի թաքցրել։ Ուրիշ հիշանալ որ եթե ընդհանուր առմամբ գնահատելու լինեք Արմեն Սարգսյանի այս 4 տարիների աշխատանքը, ինչպիսի գնահատականություն։ Ես կարծում եմ, որ մեր երկիրը ունեցավ իր նախագահ եղած ժամանակահատվածում, նաև ճգնաժամեր, խորը ճգնաժամեր, հիշում եք հետպատերազմյան ժամանակաշրջանը եւ պատերազմից հետո ստեղծված իրավիճակը եւ այն որոշումները, որ արագ պետք է կայացվեին նաեւ զինված ուժերի կադրային ուրեմն տեղաշարժի եւ փոփոխությունների առումով, այնտեղ իհարկե ունեցել ենք շատ ռիսկային պահեր եւ այդ ռիսկերը հաղթահարվել են մեր ժողովրդի եւ գործող իշխանությունների համբերատար ճիշտ հավասարակշռված գործողությունների արդյունքում։ Պարոն Քոչյան, հիմա մարդ կա, որ կարող է, պարոն Քոչյան, մարդ տեսնում եք դուք դաշտում, որ կարող է ապա քաղաքական լինել։ Ապա քաղաքական մարդ, պարոն, եւ ընդունել է լինի բոլոր կողմերին։ Մի բան ես եմ տեսնում, Իվան Ռուստամ Բաքոյանն է տեսնում, մի բան դուք եք տեսնում, մի բան Անուշն է տեսնում։ Բնականաբար մարդը ինքը կհայտնի ճիշտ թա ինչ ճիշտ տեղում չկասկածեր։ Քաղաքից աշխարհում հետ նահանջ չգրանցի։ Ես սուղակի մենք մտածում ենք ձեզ